Տարին սկսվեց կոնֆլիկտով։ Քաղաքական ու հոգևոր իշխանությունների միջև չհայտարարված պատերազմը մտավ նոր փուլ, ինչպես շատերն էին պնդում, ավանդույթների չեղարկմամբ։ Վարչապետ Վեհափառ փոխադարձ անվստահության ու դրա հետևանքով հանրային քննարկումների նոր շրջափուլի մեկնարկը ըստ էության տրված է։ Ողջույն, ես Դավիթն եմ, Վաղագնի որդին։ Սրտանց շնորհավորում եմ բոլորի սամանորի կապակցությամբ։ Չէի ցանկանա, որ տարվա մեկնարկը առաջին թողարկումը լիներ ինչ-որ ներքին կոնֆլիկտի խորացման մասին եթերով, բայց սա է իրողությունը։ Նախատոնական ուղերձում առանձին նշեցի, որ մեծ ցանկություն է 2024-ին լինել ավելի հանդուրժող, ավելի միասնական ու սիրով միմյանց նկատմամբ։ Ցավոք, այս ցանկությունը զբաղվեց հենց ամանորի գիշերը ծավալված, գուցե ավելորդ չլինի ասել, ատելությամբ ամենաբարձր մակարդակներում։ Ինչպես սկսվեց այս Վեհափառ վարչապետ պատմությունը։ Համանորի նախաշեմին վարչապետի ընտանիքին պատկանող հայկական ժամանակում լուր հայտնվեց, որում հղում էր արվում ոչ թե պաշտոնական աղբյուրներին, այլ մի բլոգերի, որը գրեց մեջբերեմ. Գարագին Բ-ն ուլտիմատում է դրել հեռուստաալիքների առաջ, որ իր ելույթը պետք է անպայման ժամը 12-ին հեռարձակվի, հակառակ դեպքում պետք չէ հեռարձակել առհասարակ։ Բնականաբար այս ուլտիմատումը ավելորդ կրքեր է բորբոքել շատերի մոտ, հեռուստաալիքների շատերին ոչինչ չի մնում, բացի Գարեգին Բ-ի տեսաուղերձը չհեռարձակելուց, գրել է Սույն բլոգերը։ Արդյոք այս արտահոսքը պատահական էր, և քանի որ առաջին ալիքը, հանրային հեռուստաընկերությունը, պաշտոնական հաղորդագրություն չէր տարածել ստեղծված իրավիճակի վերաբերյալ, կարելի է նման մեկնաբանությունը հավաստի համարել առհասարակ։ Դատողությունները թողնում եմ իհարկե ձեզ։ Արձագանքը չուշացավ։ Մայրաթորը հաղորդագրություն տարածեց պաշտոնական մակարդակում, նշելով, որ հանրային հեռուստաընկերությունը հրաժարվել է հեռարձակել Գարեգին երկրորդի Գարեգին Բ-ի ամանորյա ուղերձը Հայաստանի Հանրապետության վարչապետի ուղերձից առաջ առանձին հաղորդման։ Մեջբերեմ, ցավոք ամանորի այս երեկոն ստիպված պիտի լինենք անդրադառնալ տհաճմի միջադեպի։ Անկախության պատմության ողջ ընթացքում դեռևս Վազգեն Ա. հայրապետի ժամանակաշրջանից ավանդաբար հանրային հեռուստաընկերության եթերով ամանորի գիշերը երկրի ղեկավարի ուղերձից անմիջապես առաջ հեռարձակվում էր Ազգիս Վեհափառ հայրապետի ուղերձ, ասված է հաղորդագրության մեջ։ Ու շարունակում է. Այս տարի հանրային հեռուստաընկերությունը վերջին պահին առանց որևէ պատճառաբանության տեղեկացրեց, որ Վեհափառ հայրապետի ամանորյա ուղերձը եթե չի հեռարձակվի կեսգիշերից առաջ, ինչպես եւ ավանդաբար ընդունված էր, փոխարեն առաջարկվեց ամենայն հայոց հայրապետի ուղերձը ներկայացնել լուրերի երեկոյան թողարկման ընթացքում, ինչը Մայրաթորի կողմից պատշաճ չնկատվեց եւ մերժվեց։ Մեջբերման ավարտ։ Ուղղակի փաստենք, որ իսկապես նորանկախ Հայաստանի պատմության ընթացքում հանրային հեռուստաընկերությունը հեռարձակել է և մեկի, և մյուսի ուղերձը միշտ։ Ավանդաբար նախ հեռարձակվել է կաթողիկոսի, ապա երկրի ղեկավարի ամանորյա ելույթը վարչապետ թե նախագահ իրար հետևից, և այս ավանդաբար վերջին խոսքի իրավունքը բաժին է հասել հենց երկրի ղեկավարին, սակայն հոգևոր առաջնորդի խոսքը միշտ, նշում եմ, եղել է նախավերջին ու միշտ եղել է։ Մինչդեռ տարածված արտահոսքից տպավորություն է ստեղծում, թե Մայրաթորը պնդել է, որ Վեհափառի խոսքը պիտի հեռարձակվի հենց կեսգիշերին, խախտելով եղած ավանդույթը։ Չգիտեմ, նման արտահոսքն իրականացվել է միտումնավոր, առաջացնելով հանրային զարմանք նման պահանջի նկատմամբ, թե իսկապես Մայրաթորը պահանջել է ելույթը դնել հենց 00:12-ին։ Եվ քանի դեռ ու քանի որ որևէ պաշտոնական հաղորդագրություն չկա առաջին ալիքից, կարծում եմ պաշտոնապես արձագանք է եղել բացառապես Մայրաթորի կողմից Վեհափառի ուղերձի հեռարձակման մասով, մենք ամբողջական պատկեր ստանալ չենք կարող, իսկ կամայական կարծիքներն ու մեկնաբանությունները կարող ենք վերլուծել բացառապես ելնելով սեփական ու շատ սուբյեկտիվ մոտեցումներից եկեղեցու կամ կառավարության նկատմամբ։ Դիտարկենք նաև, թե ինչ կարող էր լինել Վեհափառ հայրապետի ուղերձում, որ կարող էր հակասել քաղաքական իշխանությունների նպատակներին, շահերին կամ մոտեցումներին, այդ թվում արտաքին քաղաքական ոլորտում։ Ի սկզբանե նշեմ, որ ես հակված չեմ պաշտպանել մեկին կամ մյուսին, իմ խնդիրն է դիտարկել պատճառն ու հետևանքը, իսկ ենթադրությունները մնում են իհարկե ձեզ և ձեր հայեցողության։ Կարիք կար դիտարկելու և վարչապետի և Վեհափառ հայրապետի ուղերձները։ Երկուսի պարագայում էլ ուղերձները չեմ դնի ամբողջությամբ, դրանք առկա են համացանցում, բացասանելիություն կա, սակայն կդնեմ այն հատվածները, որոնք կարող էին դառնալ Գարեգին երկրորդի ուղերձը առաջին ալիքով չհեռարձակելու պատճառ։ Ներկայացնեմ իմ դիտարկմամբ այն հատվածը, որը կարող էր վտանգավոր թվալ քաղաքական իշխանությունների համար։ Լսենք։ Ծանր տարի ապրեցինք, սակայն տիրոջն ապավինած, հույսով ու լավատեսությամբ ենք նայում
մեր ազգի ապագային, Արցախի բռնազավթման եւ հայաթափման, Հայաստանի շուրջ ստեղծված լրջագույն իրավիճակով եւ արկա հիմնախնդիրներով հանդերձ, հաստատական պիտի հաղթահարենք դժվարությունները, ամուր պահելով նվիրումն ու սերը առ հայրենին եւ հավատը առ մեր ամենակալ Տերը։ Վեհապար հայրապետը խոսում է կորուստների Արցախի բռնազավթման մասին, օգտագործում է ոչ թե Լեռնային Ղարաբաղ, այլ Արցախ տեղանունը, մատնանշելով նաև հայաթափումն ու ստեղծված ծանր իրավիճակը, որքանով է սա հակոտնյա քաղաքական իշխանությունների կողմից վարվող քաղաքականությանը, որոշեք ինքն էլ։ Հիմա եւս մի դրվակ Գարեգին երկրորդի ելույթից։ Նոր տարում նորոգվենք հոգով ու մտքով, զորանանք հույսով, ինքնակրնությամբ անդրադառնանք մեր ընթացքին ու գործերին, սրբագրենք բացթողումներն ու սայթաքումները, թույլ չտանք, որ ազգային կյանքում սերմանվի ատելություն ու պարակտում, արմատավորվի կործանարար հարմարվողականությունն ու անտարբերությունը։ Գարեգին երկրորդը խոսում է բացթողումների ու սայթաքումների սրբագրման մասին, կոչանելով թույլ չտալ, որպեսզի հանրային կյանքում տարածվի կործանարար հարմարվողականությունն ու անտարբերությունը։ Արդյոք այս կոչը կարելի է ընկալել որպես քաղաքական գործողությունների կանչ։ Արդյոք նման ելույթը կարող է հանրության շրջանում բորբոքել քաղաքական գործընթացների նկատմամբ նոր հետաքրքրություն, դրանից բխող ինչ-ինչ գործընթացներով։ Հազիվ թե ազնիվ լինենք, քանի որ ցավալիորեն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու առաջնորդի խոսքը, կրկնում եմ, ցավալիորեն, չունի այն կշիռն ու ազդեցությունը, որ կարողանա կրկեր բորբոքել քաղաքական դաշտը։ Ներողություն եմ խնդրում սեփական կարծիքը հայտնելու համար, սակայն հենց ինքը Վեհապար հայրապետն էր տարիներ շարունակ, ինչպես ինքն է նշում, կործանարար հարմարվողականությամբ հետևում, թե ինչպես են քանդվում պետական ինստիտուտներն ու պետականության հիմքերը արմատավորված կաշառակերության ու ամենաթողության ֆոնին։ Իսկ այժմ, երբ իրավիճակն իրապես ծայրահեղ ծանր է, Վեհապար հայրապետն արդեն ինքն է կոչանում անտարբեր չլինել ու չդառնալ հարմարվողական, քանի որ դա կործանարար է։ Ինչևէ, քանի դեռ առաջին ալիքը հստակ փաստարկված պատճառաբանություններով հանդես չէ եկել, թե որն է ուղերձը մերժելու պատճառը, ամբողջական կարծիք հայտնել չենք կարող։ Փաստ է, որ 30-ամյա ավանդույթի ուժը մարեց ամանորի գիշերը։ Հայաստանում այլևս չկա հոգևոր իշխանությունների հավասարություն քաղաքական իշխանությունների հետ։ Իսկ ինչ է ասում քաղաքական իշխանությունը, ինչ ուղերձ տվեց Փաշինյանը, որը կարող էր հակասություններ առաջացնել Վեհապարի խոսքի հետ։ Փաշինյանը նախ ստեղծարար ու հարկ մուծող քաղաքացուն շնորհակալություն հայտնեց, ասելով, որ 2024-ը մի ջերմեռանդ պատանի է, որ է կմտնի մեր տներ։ Առաջինն, ինչ նշեց Փաշինյանը, այն էր, որ Հայաստանի Հանրապետությունը տարին փակում է բարձր տնտեսական աճով։ Լսենք։ 2023 թվականը նույնպես փակում ենք բարձր տնտեսական աճով, եւ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր 2023 թվականին աշխատել են, ստեղծագործել աշխատանքի մեջ, ավելացված արժեք ստեղծել եւ վճարել օրենքով նախատեսված հարկերը։ Նախ եւ առաջ այդ մարդկանց շնորհիվ է, որ զինվորականների եւ ուսուցիչների աշխատավարձերը կրկնապատկելու հնարավորություն ենք ստացել, եւ այսօր մեր երկրում 450 մինչեւ 500 հազար դրամ աշխատավարձով ուսուցիչներ ու շարքային կազմի զինվորականներ կան։ Աշխատող, աշխատանքի մեջ ստեղծագործող եւ օրենքով նախատեսված հարկերը վճարող մարդկանց շնորհիվ է, որ մենք կարողացել ենք Լեռնային Ղարաբաղից փախստական դարձած մեր քույրերի եւ եղբայրների առաջին անհրաժեշտության կարիքները հոգալ։ Իր ելույթի հետագա ընթացքում Փաշինյանն այլևս Արցախին վերաբերող ոչինչ չի հայտնում։ Ինքը կորուստների թեման հմտորեն շարժանցում է, հիմքում դնելով հպարտությունը, պնդելով, որ բացասականի մասին խոսել տարեմուտի ինչի ցանկանում։ Լսենք։ Որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ 6-րդ անգամ եմ ամանորյա ուղերձով ձեզ դիմում։ Եվ միասին անցած այս ճանապարհին հետ հայացքը ցավի, ափսոսանքի, բայց եւ հպարտության զգացում է հարուցում։ Ցավի եւ ափսոսանքի մասին շատ ենք խոսել եւ խոսում, բայց ամանորյա այս երեկոյին ուզում եմ իմ խոնարհումն ու հպարտությունը արտահայտել բոլորիդ ու յուրաքանչյուրիդ հասցեին,
որ անտանելի բեռներ ունենալով մեր ուսերին կարողացանք ու կարողանում ենք մեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը տանել անկախության և ինքնիշխանության ամրապնդման բարդագույն ճանապարհով։ Փաշինյանը կրկին խոսում է ինքնիշխանության ու պետականության մասին։ Այս մասին պարբերաբար խոսելով բնավել չեն կարող պնդել, որ ինքնիշխանությունն ու պետականությունը ամրապնդվում են։ Եթե պետության ղեկավարը հաճախ է խոսում սրա մասին, նշանակում է հենց այս ուղղություններով էլ երկին ունի շատ լուրջ խնդիրներ։ Ինքնիշխանության ու պետականության կորստի առաջ կանգնած պետություններն են տրամաբանորեն անդադար շոշափում դրանց պահպանության ու պաշտպանության խնդրի մասին։ Հետևաբար, ազնիվ լինենք, խոսքը ոչ թե ինքնիշխանության ու պետականության ամրապնդման մասին է խոսքը գնում, երբ Փաշինյանը անդադար հիշատակում է դա, այլ դրա պահպանության, քանի որ կորստի սպառնալիքը իրապես կա, ինչևէ, գնանք առաջ ու լսենք։ Մեր անցած ճանապարհի մասին մտածելիս հասկանում եմ, որ այս պատմությունը սխալ և ճիշտ որոշումների ըմբռնումների ծանդին է։ Եվ մենք ընդանում ենք որքան էլ դաժան, բայց եւ այնպես միակ հնարավոր ճանապարով, որը մեզ հնարավորություն կտա պետություն ժառանգել մեր սերունդներին։ Այս ճանապարհի մեծ մասն անցել ենք, բայց առջևում նոր փորձություններից ու դժվարություններից ապահովագրված չենք, եւ մեզ հարկավոր է չսասանվել, չերկ մտել, անկախ պետություն ունենալու եւ այդ պետությունը մեր սերունդներին ժառանգելու վճռականության մեջ։ Փաշինյանն այս դեպքում էլ հուսադրող բան չի ասում, հայտարելով, որ սպասվում են նոր փորձություններ ու դժվարություններ։ Փաշինյանի այս խոսքը կարելի է տարբեր կերպ մեկնաբանել, կամ իրապես այս տարի լինելու են իրադարձություններ, որոնք կրկին հանգեցնելու են բարդագույն լուծումների, պարտադրված որոշումների, կամ էլ Փաշինյանն այս կերպ փորձում է կոնսոլիդացնել հասարակությունն իր շուրջ, իր ընտրած քաղաքականությունը ավելի դյուրին և ավելի արմատական իրականացնելու համար։ Երբ հայտարարում ես նոր մարտահրավերների մասին, սահմանում ես ընդհանուր ինչ-որ մի թշնամի, հա, ինչպես ընտանիքում է։ Պետությունում եւս հասարակությունը ցանկանա թե ոչ փորձում է բռունցկվել, որպեսզի հարվածները լինեն ավելի տանելի, եւ Փաշինյանը գուցե ահա հենց այս ճանապարով է փորձում իր շուրջ համախմբել հասարակությանը։ Սա նրան կտա լեգիտիմություն կայացնել որոշումներ, որոնք խորքային իմաստով չեն ընդունվի հասարակության կողմից, բայց հասարակությունը ստիպված կլինի համակերպվել այդ որոշումների հետ, քանի որ, ինչպես ներկայացնում է Փաշինյանը, այլ ընտրանքներ չկան, ասենք դրա այլ ընտրանքը պատերազմն է։ Այս քաղաքական տեխնոլոգիան մի գործիք է, որը օգտագործվում է ոչ առաջին, ոչ էլ վստահաբար վերջին անգամ, ու այս գործիքի կիրառումից հետո Փաշինյանը բարձրաձայնում է 2024-ին իր պատկերացրած լուծումների մասին։ Ինքը այլ սպասվող լուծումները փաթեթավորում է զգացմունքային փաթեթի մեջ։ Լսենք այդ դրվագը եւս։ Գիտեմ, թե ինչ եք զգում, եւ նույնը զգում եմ նաեւ ես։ Բայց այս զգացումը որևէ կերպ չի կարող սասանել պետության ղեկավարի իմ պարտքը, որից բխում է, որ իմ բոլոր որոշումներն ու գործողությունները պետք է բխեն Հայաստանի Հանրապետության պետական շահից։ Այս է պատճառը, որ ես առաջնահերթ եմ համարում մեր տարածաշրջանում մեր հարևանների հետ հարաբերությունների կարգավորման և խորացման բանաձևեր գտնելը և շարունակելու եմ վճռականորեն ընթանալ այդ ճանապարով հանուն պետության, հանուն ապագայի, հանուն սերունդների։ Այսպես Փաշինյանը մատնանշում է, որ սպասվող որոշումները բխում են բացառապես պետական շահերից ու սերունդներին պետություն թողնելու վճռական հավատից և կամքից, ու էստեղ է, որ կարիքն ունենք համեմատել Նիկոլ Փաշինյանի այս տարվա ու նախորդ տարվա համանորյա ուղերձները։ Այս տարի Փաշինյանը Արցախի արցախայության իրավունքների ու անվտանգության մասով որևէ հայտարարություն չարեց, Հայաստանի օկուպացիայի մասով։ Մինչդեռ նախորդ տարվա ելույթում կային այլ տեսակ ուղերձներ։ Լսենք նախորդ տարվա ելույթից մի փոքրիկ դրվակ։ Այս պահին ուզում եմ ամուր գրկել շրջափակման մեջ հայտնված մեր քույրերին ու եղբայրներին և նրանց ասել, որ տարածաշրջանում հարաբերությունների որակ փոխելու ասելիքի կարևոր հասցեատերն են իրենք, և սա խորհելու մի բացառիկ ժամ է բոլորիս համար։ Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ 2021 թվականի մայիսից 2022 թվականի սեպտեմբերի 13-ը ընկած ագրեսիան կրկնակի ցավոտ էր, որովհետև անվտանգության ոլորտում մեր դաշնակիցները մեզ թողեցին միայնակ,
նախընտրելով մնալ պասիվ դիտորդի կարգավիճակում կամ որպես այլընտրանք առաջարկելով ակտիվ դիտորդի կարգավիճակը։ Բայց մենք աշխարհում մենակ չմնացինք, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, ովքեր անտարբեր չգտնվեցին այս իրավիճակի նկատմամբ եւ մեր երկրի առաջ չունենալով ոչ մի պարտավորություն գնացին աննախադեպ որոշումների աջակցելու համար մեր տարածաշրջանում անվտանգության ու կայունության հաստատմանը։ Ասել է թե նախորդ տարվա ուղերձում Փաշինյանը հստակ անդրադարձ կատարեց և Լեռնային Ղարաբաղին, և դաշնակիցներին, որոնք թողել էին մեզ միայնակ օկուպացիայի ժամանակ, և միջազգային գործընկերներին, որոնք չունենալով որևէ պարտավորություն Հայաստանի նկատմամբ եկան աջակցելու հայերին, այսինքն ավելի հայեցակարգային էր։ Մինչդեռ այս տարվա ելույթը ավելի շատ քաղաքացու, հարգվճարողի, արարողի ու ստեղծագործողի մասին էր։ Չկար ոչ մի անդրադարձ բարեկամ երկրներին, դաշնակցին, Լեռնային Ղարաբաղի հանրապետությանը։ Վերջինի պարագայի մի դեպ տրամաբանական է, քանի որ Արցախը մեզ հայտնի տեսքով արդեն ինքնին գոյություն չունի։ Եվ այսպես գալով ուղերձների ամփոփման ու փորձելով գտնել վարչապետի ու վեհապարի խոսքի միջև առկա հակասությունների արմատը, արձանագրենք, որ խոշոր հաշվով որևէ սուր ու հավանական արճակատման բերող, բխեցնող, միմյանց փնովող, վնասող որևէ խոսք չի հնչել, եւ ապա որը կարող էր լինել պատճառը երեսնամյա ուղերձային այս ավանդույթի խարխլման համար։ Երևի առաջին հերթին այն, որ տեղի ունեցավ տարվա ընթացքում, ինչպես հիշում եք, վեհապար հայրապետը օրնեց Արցախում տեղի ունեցած իշխանապողությունը, որի հետևանքով Արցախում ազգային ժողովն ընտրեց նոր նախագահ Սամվել Շահրամանյան, նրան էլ բաժին հասավ ստորագրել Արցախի պետականության լուծարման թուղթը։ Այսպիսով կարելի է ենթադրել, որ վեհապար հայրապետը օրնել է մի գործչի, որը եկավ լուծարելու Արցախի հանրապետություն, և էական էլ չէ, ինչ պայմաններում կամ ինչ ճնշման տակ։ Այս դեպքում սակրալ մի բան կա։ Արդյոք կաթողիկոս Հայոց Գարեգին II-ը, օրնելով Սամվել Շահրամանյանին Արցախի նախագահի պաշտոնը ստանձնելով, ըստ էության օրնել է նաև Արցախի լուծարումը։ Սա հարց է ոչ թե պնդում, դա տեկինքները, սակայն փաստ է, որ Հայաստանում կա վստահության տոտալ անկում, վստահության անկում քաղաքական և հոգևոր իշխանությունների նկատմամբ։ Մինչդեռ 2024-ին մեզ անհրաժեշտ էր առնվազն համահայկական կոնսոլիդացիա եկեղեցու սփյուռքի միջոցով, նույն պետության, պետականության ու ինքնիշխանության շուրջ համախմբվելու ընդհակառակը ստացանք տարեսկզբին, արդեն տեսնում ենք Բախում երկու պետական հենասյուների կառավարության և Մայրաթորի միջև։ Մնում է միայն հուսալ, որ սա ոչ թե հերթական անհաջողությանը կհանգեցնի մեզ, այլ իրապես պետության շահերից բխող լուծումների։ Հիմա թե ինչ աշխարհաքաղաքական ուղերձներ են տվել մեզ մոտ ու հեռու, բայց մեր պետության վրա ուղիղ ազդող երկրների ղեկավարները ամանորի կապակցությամբ իրեն ժողովուրդներին և աշխարհին։ 2024-ը չի խոստանում լինել ավելի խաղաղ, ցավոք, քան 2023-ն էր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հասկացավ, որ ունի հնարավորություն հաջողել ռազմաճակատում, իսկ 2024-ին սպասվող ընտրություններից առաջ պիտի ներդնի հստակ ջանքեր իր վարկանիշային բարելավումներն ապահովելու համար։ Ուկրաինական ճակատում ցավոք ամեն բան չի ընթանում ուկրաինական սցենարով։ Ավելին, արևմուտքում այս պահին այլևս չկա այնպիսի հետաքրքրություն ուկրաինական թեմատիկայի նկատմամբ, ինչպես պատերազմի սկզբնական շրջափուլում էր, ու Պուտինն արդեն անում է հայտարարություններ համոզմունքով, որ Կիևը զիջելու է։ Վլադիմիր Պուտինը թվով 23-րդ ամենյա ամանորյա ուղերձում ասում է, մի դրվակ լսենք։ Мы не раз доказали, что умеем решать самые сложные задачи и никогда не отступим, потому что нет такой силы, которая способна нас разобщить, заставить забыть память и веру отцов, остановить наше развитие. Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը վստահեցրել է նաև, որ Մոսկվան ցանկանում է հնարավորինս արագ վերջ տալ ուկրաինական հակամարտությանը։ Մենք ևս ցանկանում ենք դադարեցնել հակամարտությունը, և որքան հնարավոր է արագ, ասել է Պուտինը Վիշնևսկու զինվորական հոսպիտալում զինվորականների հետ հանդիպման ժամանակ։ Սակայն սա ասելիս ինքը նաև կարևոր հավելում է արել մեջբերեմ, բայց միայն մեր պայմաններով, ասել է Պուտինը։ Մենք անվերջ պայքարելու ցանկություն չունենք, բայց չենք էլ պատրաստվում զիջել մեր դիրքերը, ընդգծել է Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Ինչը ամենայն հավանականությամբ, ազնիվ լինենք, նշանակում է, որ ուկրաինական հակամարտության շուտափույթ լուծում ուղղակի չի լինելու։ Չինաստանի նախագահ Սի Ցզինպինն էլ իր հերթին 2024-ի ուղերձում
Խոսել է չինական աշխարհի վերամիավորման մասին։ Ինքը ըստեղության նոր տարում հրճակել է չինական պետության նպատակը՝ վերադարձնել Թայվանը։ Մեջբերեմ ամբողջությամբ, հայրենիքի վերամիավորումը պատմական անհրաժեշտություն է։ Թայվանի ներուժի երկու կողմերում գտնվող հայրենակիցները պետք է միավորվեն և կիսեն ազգային վերածննդի մեծ փառքը։ Չինաստանի նախագահը նաև կոչ է արել շարունակել աջակցել Հոնգ Կոնգի և Մակաոյին սեփական առավելություններից օգտվելու հարցում երկարաժամկետ բարգավաճման և կայունության պահպանման համար, միաժամանակ բարելավելով երկրի ընդհանուր զարգացման մեջ իրենց ինտեգրում։ Ասել է, թե Հոնգ Կոնգի, Մակաոյի ու Թայվանի ճակատագրերը Չինաստանի նախագահը կապում է հենց վերամիավորման գաղափարի հետ, ու քանի ոչ դեռևս պարզ չէ, արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգներում դեմոկրատները կմնան այս տարի իշխանության, պաշտպանելով մասնավորապես Թայվանի ինքնիշխանության իրավունքները, թե կգան հանրապետականները, որոնք գուցե ավելի պասիվ աջակցեն Թայվանի իշխանություններին, Չինաստանի նախագահը կարող է օգտվել առիթից ու խնդիրը լուծել ուժով, ինչպես այդ անում է Ռուսաստանի Դաշնության նախագահը Ուկրաինայի պալագայում։ Միևնույն ժամանակ, Չինաստանի նախագահը հայտարարել է, թե 2024 թվականը լինելու է Չին-Կորեական հարաբերությունների սերտացման ու խորացման տարի։ Սա ամենայն հավանականությամբ պարվում է նույն Թայվանի համատեքստում, որպեսզի Չինաստանը ապահովագրի իրեն հարավային Կորեայից որևէ տեսակ սպառնալիքից։ Նշեմ, Չինաստանի նախագահը խոսում է Հյուսիսային Կորեայի հետ հարաբերությունների խորացման մասին, ոչ թե հարավային Կորեայի հետ հարաբերությունների խորացման մասին, որը տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենահավատարիմ դաշնակիցներից է։ Հետևաբար, բռնապետ Կիմ Չեն Ունը կարող է Չինաստանի կողմից օգտագործվել հարավային զարգացած Կորեայի զսպման համար, քանի դեռ Չինական կողմը լուծում է օրինակ Թայվանի վերամիավորման հարցը։ Իսկ եթե նման բան տեղի ունենա, Չինական դիրքերը հարավ-չինական ծովում անհամեմատ բարելավվելու են, դրանից բխող բոլոր հետևանքներով արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների համար։ Չինաստանի նախագահ Ցի Ջինպինը կոչ է անում Թայվանի իշխանություններին գիտակցել անկախության ճանապարհի կործանարար հետևանքները, ըստ էության հիշեցնելով, որ որևէ երկիր չի գալու և չի աջակցելու Թայվանի չինացիներին անկախության պայքարում։ Այսպես աշխարհը փոփոխվում է սրընթաց, ու նոր տարում մեզ սպասվում են նոր զարգացումներ, մեզ այստեղ, հարավային Կովկասում և աշխարհում ամենուր։ Ամփոփելով, ուսում եմ, որ այդ զարգացումները չեն լինի ճակատագրական մեզ համար։ Կամք, ուժ, հավատ, սեր ու հարգանք մեզ։ Ես Դավիթ եմ, Վագնի որդին, սկսում ենք աշխատել։